Ադրբեջանի և Ֆրանսիայի հարաբերություններում նոր լարվածություն է նկատվում։ Շփումների մակարդակն ինչնում է պատմական մինիմումի։ Բաքուն կոչ է արձագանքել հունվարի 17-ին Ֆրանսիայի սենատի կողմից ընդունած բանաձևին, որով կոչ է արվել Ֆրանսիայի կառավարությանը պատժամիջոցներ սահմանել Բաքվի դեմ։ Բանաձևին կողմ է քվեարկել Վերին պալատի 339 սենատորներից 336-ը, իսկ մեկը դեմ։ Այժմ գնդակը Ֆրանսիայի կառավարության դաշտում է և հարց է ծագում. արդյոք Ֆրանսիայի գործադիրը ընթացք կտա բանաձևին։ Ադրբեջանական արձագանքն առաջին հերթին հնչել է Միլի մեջլիսում։ Այդ երկրի միջազգային հարաբերությունների և միջխորհրդարանական կապերի կոմիտեն ընդունել է հայտարարություն, որով կոչ է արել ադրբեջանական կառավարությանը պատժամիջոցներ սահմանել Ֆրանսիայի դեմ, նրա հետ խզելով բոլոր կապերը։ Բացի այդ, ադրբեջանական հայտարարությունում կոչ է արվել սառեցնել Ադրբեջանում գտնվող բոլոր ֆրանսիացի պաշտոնյաների բանկային հաշիվները, դուրս բերել ֆրանսիական բոլոր ընկերությունները, այդ թվում Տոտալը, որը ներգրաված է Ադրբեջանի նավթագազային ոլորտում, ինչպես նաև ճանաչել Կորսիկայի անկախությունը։ Ի դեպ, այդ հայտարարությունը արդեն իսկ ընդունվել է Միլի մեջլիսի կողմից։ Ադրբեջանում շարունակում են Ֆրանսիային մեղադրել հայամետ դիրքորոշման մեջ, չթաքցնելով, որի թիվս այլ հարցերի խիստ դժգոհ են հայ-ֆրանսիական պաշտպանական ոլորտի համագործակցությունից։ Ադրբեջանում շարունակվում են լրագրողների դեմ հետապնդումները։ Հունվարի 13-ին Բերմանը ենթարկվել Աբսազ մեդիայի հերթական լրագրող Էլնար Աղասիմովան, որը 2 օր անց տարվել է դատարան։ Իրավապաշտպանները աղմուկ են հանել առաջին հերթին Ղասիմովայի պահման պայմանների վերաբերյալ, բողոքելով, որ խախտվել են մարդու տարական իրավունքները։ Փաստաբանի խոսքերի համաձայն մենախցում տեղադրվել են վիդեոտեսանկարահանող սարք, ինչպես նաև Ղասիմովային դատարան են տարել ձեռնաշղթաներով, ինչ ըստ իրավապաշտպանների Եվրոպական կոնվենցիայի խախտում է։ Դեպքերին արձագանքել է անգամ Ադրբեջանում Եվրամիության դեսպան Պետր Միխալկոն, նշելով, թե նա ցնցված է վերջին շրջանի ձերբակալություններից, հատկապես երիտասարդ կանանց հանդեպ վերաբերմունքից։ Սրանի պատասխան Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը դեսպանի ասացները համարել է չհիմնավորված և անպատասխանատու։ Աբսազ մեդիայի դեմ արշավը սկսվել է 2023-ի նոյեմբերից և արդեն ձերբակալվել են հետաքննության հարթակի 6 անձ, այդ թվում տնօրենն ու գլխավոր խմբագիրը։ Շատերի հանդեպ մեղադրանք է առաջադրվել մաքսանենգության հոդվածով։ Ադրբեջանի մի շարք անկախ լրագրողներ և ակտիվիստներ սոցցանցերում ֆլեշմոբ են սկսել հանդես գալով Աբսազ մեդիայի պաշտպանությամբ։ Հունվարի 15-ին ձերբակալվել, այնուհետև ազատ է արձակվել լրագրող Կովկասի հարցերի մեկնաբան Շային Ռզաևը, որին բերման էին ենթարկել խուլիգանության հոդվածով։ Լրագրողի շրջապատի կարծիքով նրա հետ կապը կորել էր վերջինի խանութ գնալու ժամանակ։ Ի վերջո, ինչպես իր ֆեյսբուքյան էջում նշել է լրագրողը, իր դեմ սահմանած 15-օրյա վարչական կալանքը փոխարինվել է 50 մանատ տուգանքով։ Շահինի ձերբակալման ժամանակ մի խումբ մարդիկ կարծիք էին հայտնել, թե Ռզաևին բերման ենթարկելու պատճառը նրա ֆեյսբուքյան վերջին գրառումն էր։ Դրանում վերջինը, մեջբերելով Իլհամ Ալիևի վերջին մամուլի ասուլիսից հատված, նշել էր, թե Ադրբեջանը Հայաստանից ակնկալում է ճանապարհային մի տրամաբանություն, որին համաձայն չէ Իրանով անցնելիք ճանապարհի պարագայում։ Հունվարի 15-ին Ադրբեջանում ազդարարվել է նախագահական ընտրությունների քարոզշական մեկնարկը։ Նախագահի թեկնածուների ընդհանուր թիվը 7-ն է, այդ թվում գործող նախագահ Իլհամ Ալիևը։ Սպասվում է, որ բոլոր թեկնածուները հավասարաչափ ժամանակ կստանան այդ երկրի հանրային հեռուստաընկերություններում ելույթի համար, կլինեն քաղաքական բանավեճեր։ Սակայն կարծիք է հնչում, որ Ալիևը նախկինի պես անձամբ չի մասնակցի քննարկումներին, այլ գործընթացին կներգրավի նրա վստահված անձը։ Նշվում է, որ վերջինը նման կերպ է վարվել նաև 2013-ի և 2018-ի քարոզարշավների ժամանակ։ Ադրբեջանական Մեդիան TV-ին քննարկելով նախագահի թեկնածուներին, նկատել է, որ Ալիևի մրցակիցները իրենց կարիերայի ամբողջ ընթացքում հավաքել են ընդամենը շուրջ 16.35%, այդ կերպ քննադատելով Ալիևին ոչ մրցակցային պայմանների ստեղծման համար։ Համոզմունք է հնչել, որ եթե Ալիևը 2003-ին հավաքել էր 76.84%, ապա հիմա գուցե ավելին հավաքի, քանզի Ղարաբաղյան հակամարտությամբ պայմանավորված Ալիևի վարկանիշը շատ բարձր է։